Մարդու համար այսօր կենսական հարցը ինչ արժեք է ինքը դավանում։ Սա մեր ժամանակների մեծագույն հարցն է։ Ինչ է դավանում ինքը։ Մարդը ինչ արժեք է հավատում։ Սա յուրաքանչյուր մարդու ճանապարհի հարցն է։ Ինչին է դավանում։ Զուտ իր կենցաղին, զուտ իր նյութական ձեռքբերումներին, զուտ իր փողոցին, զուտ այլևալ շահերին, խաբելուն, պատրանք ստեղծելուն, սրա նրա կյանքից ինչ-որ բան խլելուն, թե հակառակը, թե ստեղծելու, բարի կարարելու, երկնքի մասին մտածելու, հայրենիք ունենալու տեսիլքով ապրելու, ինքնություն ունենալու վկայական, վկայություն ունենալու, մերժելու այն բոլորը, ինչ որ գալիս են մեզ դարձնելու եսակենտրոն, ագահ, անկուշտ, անինքնասեր, չսիրող, չգնահատող, նախանձ, այս բոլոր բարքերը, որոնք այսօր մեր կյանքում կան, առկա են։ Աստվածամայրը կամ Մարիամը սա մերժեց, և այդ բոլոր իր մարդկային տկարություններով հանդերձ չվախեցավ Աստծու դիմաց կանգնելու և ասելու, քանի դու այդպես ես որոշել, ես էլ համաձայն եմ քեզ հետ, միասին քայլենք այս ճանապարհը։ Դա ուրախության ճանապարհը, հաղթանակի ճանապարհը, սիրո ճանապարհը։ Այնտեղ ոչ պարտություն կա, ոչ զախողում կա, ոչ շեղում կա, դա նվիրումի ճանապարհն է, ամբողջությամբ։ Մարդը կենցաղից չի պարտվում, մենք այս բառն ենք օգտագործել, կենցաղապարտ եղող մարդ։ Մարդը իր ստանձնացի, նախ իր կոչումի, երկրորդ իր ստանձնացի պատասխանատվությունը կրում ամբողջությամբ, Աստծու հետ ճանապարհ գնալուց։